Ալո։ Կամո, ուր ես։ Մայստրո ջան, ես մեր չունեմ։ Ինքնաթիռը ուշացավ։ 3 րոպե ժամանակ ունես։ Ոնց։ Ալո։
Բարի երեկո, գեղեցիկ, հաճելի, լավ մարդիկ, բարի երեկո. Շատ բան չունենք ասելու այսօր, պարզապես Կամոն իր երկու տասնամյակի փորձը և իր գործունեությունը որոշել է այսօր կիսել ձեզ հետ, ներկայացնել ձեզ այն ինչ կոչվում է ծիրանափող ու ոչ միայն. Ընթացքում կլինեն անակնկալներ, կլինեն շատ գեղեցիկ պրեմիերաներ, այս ամենը ծիրանափողին նվիրված, որովհետև Կամոն այն մարդկանցից է նաև, ով կրում է իր մեջ մեր շատ մեծերի մասնագիտությունը, մեր շատ լավ ծիրանափողի վարպետների, շկոլան, դպրոցը, եւ այսօր եւս մեկ անգամ ապացուցելու է, որ ծիրանափողը դա միայն տխրության նվագարանը չէ։ Ծիրանափողը շատ այլ ու այլ շերտեր ունի։ Մեզ բարի ժամանց, տիկնակ և պարոնայք, դիմավորենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, շատ ջիգարով ու լավ մարդ, Կամո Սեյրանյան։ Thank you.
Բարելիք ու ձեզ, իմ շատ սիրելի հանդիսատես։ Շատ հուզված եմ, շատ ուրախ եմ և ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորից հետ, որ գտնվում եք այստեղ։ Ես կփորձեմ այսօր ավելի շատ նվագել, քան այստեղ խոսել, որովհետև խոսել իմ մոտ չի ստացվում։ Շնորհակալ եմ բոլորից հետ։
ավելի բարձր ծափարենք վաստակավոր կոլեկտիվ, վերպարային անսամբլի և մետեխի ազգային բալետի։ Նորայր Բարսեղյանի ընկերոջս խնդրեմ դեմ ծափարեք։ Հատուկ Մոսկվայի ժամանել է, որի մենահամեգին ինձ ողջունի և շնորհավորի։ Շնորհակալ եմ, ընկեր ջան։ Շնորհակալություն, բարի երեկո, սիրելի հանդիսատես։ Կամո ջան, իմ լավ ընկեր, դու աշխարի շատ մեծ փեմերում ես ելույթ ունեցել, բայց ես ուզում եմ շնորհավորել այսօր քո անհատական համերգը աշխարի ամենամեծ բեմում և քեզ նորանոր լիքը հաջողություններ։
Ես ուզում եմ ներկայացնել, չնայած ներկայացնելու կարիք չկա, բոլորը գիտեն, Հայաստանի պետական սիմֆոնիկ օրկեստր, գեղարվեստական ղեկավար, շատ սիրելի ընկեր Սերգե Սմբատյան, վաստակավոր արտիստ, դաշնամուր գործիքավորող Կարեն Անանյան.
ազգային բալետի արտիստերին ավելի չեմ ծափարի։ Thank you.
Bravo! Հետեքի ազգային բալետ։ Ուզում եմ իմ որդին հրավիրել բեմ Լևոն Սերանյանին եւ որպես հանդիսատես ձեզ հետ վայելել։ Պատկերած սրտիս մեջ այրում է ինչպես կրակ ճախրում ես դու աչքիս առաջ հանց մի թռվռուն դատրակ զուլալախ բյուրին եմ ամենք ու աչքերը սևորած սոխակի
Ժողովուրդ ջան, Լևոնն առաջին անգամ մեծ բեմ է դուրս եկել։ Շնորհավորում եմ։
ավելի բարձր ծափարեք այս հրաշ գեղեցկուհիներին, շնորհակալ եմ։ Եվ ուզում եմ իմ շնորհակալությունս հայտնեմ մեր շատ սիրելի Սոֆի Տևոյանին, շատ շնորհակալ եմ Տիկին Տևոյան, գեղեցիկ բեմադրության համար, շնորհակալ եմ։ Իսկ երաժշտության համար շնորհակալ եմ ընկերոջս, երգիչ երգահան Արսեն Գրիգորյանին։
Խնդրում եմ առանձնահատուկ ծափարեք իմ լավագույն ընկերներին՝ Ալի Փելոշյանին եւ Համիդ Փելոշյանին։ Երջախում, գեղարվեստական ղեկավար Սոնա Հովանիսյան։ Thank you.
Արմեն Մովսիսյան ջութակար, ով Միացյալ Նահանգների հատուկ այս համերգի համար ժամանել է Հայաստան. Արմենը և Ալեքսանդր Ժյուրովը գեղեցիկ համար են պատրաստել ձեզ համար. Մովսիսյան, Ալեքսանդր Ժիրով, Ռամոն Ֆլորես,
Բրավո իմ ընկերներին։ Սիրելիներս, այս պահին բեմ արդակ են հրավիրում քրոջս որդուն, Ոսկան Խաչբուլաղյանին։ Thank you.
gustan todas, stand up, todas bonitas, todas, come on, come on. A mí me gustan todas, todas bonitas, todas. A mí me gustan todas. Ramón Flores en la trompeta. Երկիչ կոմպոզիտոր Հայկ Հակոբյանին, Հայկոյին, իստում արդեն պարզա միասին ինչ ենք նվագելու,
Հիմա թո Հայկոս նստի ու վայելի։ Thank you.
Շատ շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, որ սա իմ մենահամերգը չէ, սա Դուդուկի մեծարման երեկոյ է։ Ես այս համերգով ուզեցել եմ Դուդուկ գործիքը ավելի բարձրացնել, Դուդուկ գործիքը, որ աշխարհ իմանա ավելի մեծ հնարավորություններին։ Ես այս համերգով ուզեցել եմ շնորհակալություն հայտնել բոլոր մեծ վարպետներին մեր։ Խնդրում եմ, ում անունը կտամ, ծափարեք, Մարկար Մարկարյանից սկսած, Լևոն Մադոյան, Վաչե Հովսեփյան, Ջիվան Գասպարյան, Սերգե Կարապետյան, Վլադիմիր Հարությունյան, Վարպետ Գեղիշե Անուկյան, Դալիճի նստած է, և ես կուզենամ իմ առանձնահատուկ շնորհակալությունս հայտնել իմ վարպետներին, իմ առաջին ուսուցիչը, ով ինձ սովորեցրել է Դուդուկ գործիք բռնել, ցավոք նա կյանքից հեռացել է, Գրիգոր Խաչատրյան, նրա ընտանիքը այստեղ է։ Իմ մեծ վարպետ Մկրտիշ Կարապետյան, վարպետ Մուկուչ, և իմ մյուս վարպետը, ով ինձ դասավանդել է կոնսերվատորիայում, Գևորգ Դաբագյան։ Եվ բոլոր իմ դուդուկար ընկերներին, հանձինս Վահան Հարությունյանից, բոլոր ընկերներիցս շնորհակալ եմ, Արսեն Գրիգորյանն էլ այստեղ, ում անունը չեմ տալիս ինձներով եղել, շնորհակալ եմ։
Մետեխի ազգային բալետ։ Կենաց վալե, Մայա ջան։ Ուսեր շորիվ ողորմության յուրով, ամենակալ դեր ասված մեր հեցո և ողորմյավ, և եվ սխաղությանոս դեր առաջես սուկը կալ կեցո և ողորմյավ, որդյատ է։ Thank you.
Fratelița mea. Հովանես Սարգսակյան, խնդրում եմ, բարձր ծափարեք. Շնորհակալ եմ Արտաշես Ոսմանյանին, մայստրոյին, ով 20 տարի դասավանդել է, և ու միջոցով ես միջնադարյան մշակույթին ծանոթացել եմ. Շնորհակալ եմ, մայստրո. Ծափարենք Հայաստանի վաստակավոր արտիստ, պարարվեստի մեջ հիմա ունեցող Կարեն Գևորգյանին։ Շնորհակալ եմ։
արդեն մոտ 15 տարի է դասավանդում եմ կոնսերվատորիայում եւ այս տարիներին շատ շրջանավարտներ եմ ունեցել։ Ուզում եմ իմ ուսանողներին հրավիրել բեմահարթակ, համեցեք։ Եվ հետաքրքիր անակնկալ ունեմ ձեր համար, բայց շագերդները չեմ բացի։ Ուդուկ
Շնորհավորում եմ Բոբ ջան։ Ու շատ բարդ եմ։ Մերսի շատ։ Այսպիսի մեծ բեմում քեզ հետ հանդես եմ եկել։ Ես եմ շնորհակալ Սետա ջան։ Ժողովուրդ ջան, Սետան նույնպես առաջին անգամ մեծ բեմ դուրս եկավ։ Եկեք ողջունենք։ Ես ուզում եմ ավելի բարձր ոգևորել մեր հրաշք երգչախմբին, Զարուհի Բաբայանի երգիչ ստուդիայի երեխաներին, խնդրում եմ բարձր ծափարեք։ Եկեք ավելի բարձր ծափարենք Ավետ Բարսեգյանի խոսքերի համար և կոմպոզիտոր Կարեն Անանյանին երաժշտության համար։ Սմոք պատրաստ ես։ We'll be right back.
Ժողովուրդ ջան, արդեն մոտենում ենք ավարտին, ես ուզում եմ շնորհակալությունը հայտնել այն մարդկանց, ովքեր իմ կողքին են եղել և աջակցել են համերգի կայացման հարցին։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Տաշիր գրուպի հանձին Սամվել Կարապետյանի, կամպանիա Լուծինգին, Իմպերիալ հյուրանոցային ցանցին և ամենավերջում ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ ընկերոջը, ով միշտ իմ կողքին է, միշտ բոլոր ժամանակներին, Դավիթ Գալստյանին։ Այս մերթի համարով մենք մեր համերգը կեզրափակենք։ Ես ուզում եմ ռայալի մոտ հրավիրեմ իմ ընկերոջը, Արտակ Հակոբյանին, ժողովուրդ ջան, ուղիղ 2 տարի Արտակի հետ մենք այս համերգը միասին պատրաստել ենք։ Արմեն Մովսիսյան, Ալեքսանդր Ժիրով։ Հայաստանի պետական սիմֆոնիկ օրկեստր, մայեստրո Սերգեյ Սմբատյան։
Սերասեյանյա։
Շարուհի ջան, շնորհակալ ենք։ Վերջին անգամ ներկայացնեմ բոլոր խմբերին, բոլոր կոլեկտիվներին, Բերդպարային անսամբլ, գեղարվեստական ղեկավար Հայաստանի վաստակավոր արտիստ Կարեն Գևորգյան, Մետեխի ազգային բալետ, գեղարվեստական ղեկավար Գելոջի Ոչխիշվիլի, շնորհակալ եմ ազգային բալետի արտիստերին և բեմադրող Արման Բալմանյանին, Հայաստանի պետական սիմֆոնիկ օրկեստրը, Մայեստրո ջան, շնորհակալ եմ։ Եվ իմ բոլոր ընկերներին, Forbidden Saints խմբին, ռեժիսոր Արման Գևորգյանին, ամենաշատը ժողովուրդ ջան, ձեզանից եմ շնորհակալ։ Եվ ամենաշատը շնորհակալ եմ այս պահին, ով սահմանում կանգնած մեր սահմաններն ապահովում։ Եկեք բարձր ծափ արենք մեր զինվորների համար և ամենավերջում խորին շնորհակալություն իմ ծնողներին։ Շնորհակալություն բոլորին։ Բարին են ձեզ։